Աշխարհում մեզ շնորհեցիր քո փառքի համար, միաժամանակ փառք տանք ամենասուրբ երկրությանը, որը որդուն և Սուրբ Հոգու հետ միասին, այժմ և միշտ իրավիճյալ սրտերից, ամեն։ Սուրբ
տեր որ մյա, տեր որ մյա, պահպանի քեզ ծավալածելոս Քրիստոս Աստված մեր, պահպանի այլ որ մյա, զազգիսայ, ժողովուրդսայ, ձեկյայքիսայ, Հայաստանյայ, Հայաստան Արցախ աշխարհներ, մեր զոհն ու սահմանները, եւ աստվածյալ քրիստոնյա հավատացյալ ծառայությունը, ընդդովանյալ սուրբ եւ պատվական Պաշտոնի Խորհրդանիշն, Թրքիա հերոսի եւ հանրապետության արժանավորյալ գոչյան փառավոր ասկեր դորիվաց փոփը արժանի միշտ չասոքի ամեն օրյա ձեր Amen. Շնորհավոր նոր 2020 թվական։ Մենք աղոթքով դիմավորեցինք, որովհետև այս վարկյանը, որ տարին է փոխվում, կարծես հավիտենականության ակնթարթ լինի, իսկ ժամանակի համար միայն հավիտենականությունն է խորհուրդը եւ իմաստը։ Եվ փառք Աստծո, որ մեր հնամենի Տաթևի վանքի կամարների ներքո դիմավորեցինք, որպեսզի մի օր եւ Աստծո որմությամբ կանգնենք այն հավիտենականության վարկյան, այսպես թեթև լինի մեզ համար, թեթև անցնենք այս ժամանակավորից դեպի հավիտենականություն։ Նորը, նորն է քրիստոնյական ամենակարևոր խորհուրդը, որովհետև Քրիստոսը նորոգեց աշխարհը, հնացածը նորոգեց, մարդկային բնությունը անկյան էր մեղքերի պատճառով եւ նորոգեց։ Եվ մաղթում եմ, որ այս նոր տարին իրապես նորոգության տարի լինի, նորածննդյան տարի լինի, նորածաղկման տարի լինի, թող այս տարի բոլոր հայ սրտերը ծաղկեն քրիստոնյական հավատքով, թող մեր երկիրը շենանա, նորանա, թարմանա, ամեն նոր հնի վրա է հիմնված, մեր ծառը շատ հին է, բայց նոր է նաև, թող այս նոր տարին լինի մեր ազգի, մեր հնամենի պապերի, մեր կամարների, աղոթքների եւ սրբությունների նորոգման տարի։ Շնորհավոր նոր տարի։ Ամեն։ Ամեն։ Բոլոր եկեք, նույնց վերցեք տարեկի դեմ օրհնություն ձեր օջախի համար։ Աստված ծիրանը արագ-արագ բերեք, շնորհավոր։ Մի հատ մազը միացրու, կարի ջան։ Տուր։ Վերցրեք, հա, որորդ նոր վերցրեք, ժողովուրդ։